Եթե դուք մտածում եք վերացել աճակի ջուկին, ապա դուք սխալվում եք, ինչքան է որ թեման ահին, ուրեմն աճակի ջուկին ես ասում եմ նույն թափթփուկին, կլնի տղական մեկին, փետին, դրանք թքին, աճակի ջուկի դու, կամ երատա դու, վեկալ կո կողքի կաթը դու, դա վերաց դու, զբրատ դու, ջոկի, աճակի ջուկին ով բրո գլուխը պոկի, մակի դեմքին դուրը բրո ես որ տղեկը նման չեն տղեկի, ու մորուքը ներ կապ չունի վրեքի, որ գտնեք ու բռնեք դրանց բերեքին, որ գտնեք ու բռնեք դրանց բերեքից, չի վերացե, կալիքը ճակի ջուկի, ծակի ծուկի, դեպա թապ թպուկեն, բրո, պետք է տպել դեպա, թապ թպուկին, որտև է ճակիները շատանում են տղական մեկին, ճակի ջուկի ռեպերները, մտնում են տները, եվ որ քուչեքում, աչում են շները, ճակի ջուկիները, մտնում են բները, հետո կլիպերում, խաղում են դերերը, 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 կադրում սաղ գանգստերները, դերերը, սաղ ճակի ջուկի։